թե ինչպեսի ճանապարհ եմ ունեցել իմ մշակութային ասպարեզում, այն բավականին դժվարին, խոչընդոտներով լիքը, բայց նաև շատ հետաքրքիր և իմ հոգուն հարազատ է եղել։ Ծնողներս ինձ դաշնամուրի էին տանում, սպենդիարվի դպրոցն էի հաճախում, բայց բացարձակապես չէի սիրում դաշնամուր նվագելը և ամեն օր երազում էի պարարվեստի դպրոց գնալ, քանի որ ծնողներս իրենք իսկ պարարվեստի ասպարեզում են գործել և արարել երկար տարիներ, որոշեցին ինձ տանել պարարվեստի քոլեջ։ 8 տարեկանից ի վեր ընդունվեցի պարարվեստի քոլեջի բալետային բաժին, որտեղ սովորեցի շուրջ 12 տարի։ Ունենալ այնպիսի լավ ծնողներ, որոնք քո կյանքը ճիշտ ուղու վրա կդնեն, շնորհակալ եմ նրանց։ Ունենալ այնպիսի ուսուցիչներ, որոնք քո կյանքը նույնպես ճիշտ գնացքի ռելսերի վրա կդնեն, ունենալ այնպիսի ընտանիք, ամուսին, որը քեզ կհասկանա, որ դու արվեստի մարդ ես։ Այսպես էլ իմ կյանքի տարիները սկսեցին գլորվել պարարվեստում։ Պարարվեստի ուսումնարանս ավարտելուց հետո մի քանի տարի անց առաջարկ ստացա տնօրենի կողմից, Տերեզա Գրիգորյանի կողմից, նույն դպրոցում դասավանդել։ Շատ վաղ տարիքից սկսեցի երեխաների հետ աշխատել, դասավանդել և գիտակցել մանկավարժի յուրահատուկ առաքելությունը, կրթել, սովորեցնել ոչ միայն պարարվեստով, ոչ միայն պարային էլեմենտներով, այլ որպես մարդ տեսակ։ Եվ այդ ամենը կարծում եմ փոխանցվեց իմ ընտանիքում իմ երեխաներին։ Միգուցե մի քիչ խիստ եմ եղել որպես մայր և հաճախ աղջիկներս ասում էին, որ մամ, մենք տանն ենք, դպրոցում չենք, տանն էլ ես մեզ հետ շատ խիստ, չգիտեմ որքանով էր դա ճիշտ, բայց կարծում եմ, որ երեխան պարբերաբար ունի այն կարիքը, որ կարողանաս նրան ասել, որն է ճիշտ կյանքում և որը սխալ և արդեն որոշակի տարիք կգա իրենք ինքները կհասկանան ճիշտը և սխալը կյանքի։ Անկեղծ որ ասեմ, երբեք չեմ մտածել, որ շատ մեծ ձեռքբերումներ ունենամ, ուղղակի ես շատ էի սիրում աշխատել և ձգտել և թե մեկ օր ես չէի աշխատում, ինձ թվում էր կորցնում էի այն ամեն ինչի, ինչ որ ձեռք եմ բերել տարիների ընթացքում, գաղափար կար ինձ մոտ, որ ունենամ այդ ձեռքբերումը, դա հայրիկիս երազանքն էր, որ պարեմ բարի պետական անսամբլում, չնայած ես բալետն եմ ավարտել և իմ գործուղումս բալետ էր, օպերային թատրոն էր, բայց քանզի հայրս 33 տարեկան հասակում ունեցա ողնաշարի վնասվածք և շատ կարճ տևեց իր պարային ասպարեզը կյանքի և միշտ տանը ինձ ասում էր, որ պետք է միշտ ունենաս մեծ ձեռքբերում, այն ինչ որ ես չհասցրեցի բեմում ունենալ, պետք է միշտ լինես առաջինը և վերջինը, չեմ ուզում քեզ տեսնել բեմում, այդ գաղափարը տանից ամեն օր, ամեն վարկյան ծնողներիս հետ պարապում է և տանը և դպրոցում իմ ուսուցիչների հետ, այդ գաղափարը ինձ բերեց ինչ-որ հասնել մի կետի, մի հաջողության, որով բացի եմ, որ ես հոգեպես կգոհանայի, բացի եմ, որ ուզում էի հայրիկիս երազանքը կատարել, ես 18 տարեկանում բարի պետական անսամբլ ընդունվելուս ժամանակ, ընդամենը տևեց 3 ամիս, ես սպարեցի Ռամ Խաչատուրյանի Սուսերով բարի մենապարը և շատ մեծ հուզմունքով հիշում եմ, երբ որ վերջին հատվածը ձեռքերս վեր պարզած ավարտեցի պարը, հայրս կենտրոնում կանգնած լալիս էր, ես դա երբեք չեմ մոռան, առաջի ձեռքբերումս դա էր։ Ես կարծում եմ, որ ես հեշտ մարդ չեմ իմ կյանքում, երբ որ ես դասի ընթացքի ժամանակ է, ես շատ խստապահանջ եմ և իմ բոլոր աշակերտները, ուսանողները գիտեմ, որ ես պետք է ասեմ և նրանք պետք է դա կատարեն, պարողը պետք է շատ խստապահանջ և պարտաճանաչ լինի բեմում։ Դա գալիս է նաև քո կերպարից, ինչպիսին ես դու և ինչպես ես դա հաղորդում քո աշակերտներին, ես խստապահանջ եմ, ես ունեմ իմ դիսցիպլինան, որին պետք է հաջորդի նաև մարդկայինը, դասից դուրս ես
Mi guțe șat măta hochem, e haneri handep, ci chitem negatum, e vântanic se as, vor galisem tu, nu mai vântanic că bolori giten vor mega hasmic, n-am mega inci problem, un ies aprumem naiv, im așa chiar nerov, e vsanog nerov, tane. Încă ins hamar ies hântirune, mi-am arăt dervat, vor Աշխարհ եկել մարդկանց օգտակար լինելու համար, որ ունեմ իմ առաքելությունը կրթելու, սովորեցնելու, չգիտեմ, միգուցե տեղ-տեղ շատ է լինում, բայց ուզում եմ ամենաչար աշակերտին էլ հասկացնել, կյանքի ինչպիսին է, ունեմ շատ-շատ ուրիշ ընկերներ, որոնցից ես ստանում եմ հոգևոր սնունդ, միգուցե նրանք պարարվեստի հետ կապված չեն, բայց Ես գտնում եմ նրանց մեջ շատ հետաքրքիրը վերցնելու, քաղելու, որը հետագայում իմ մտքերով, իմ տեսանկյունից կսարքեմ մի հետաքրքիր կամ պար, կամ ռեժիսորական ներկայացում։ Ես նախ մտածված եմ անում իմ բոլոր քայլերը։ Ես երկար մտածում եմ, նոր խոսում եմ, ես երկար մտածում եմ, նոր ինչ-որ մի քայլի եմ գնում և կարծում եմ, որ թույլ չեմ տվել երբեք, որ ինձ վիրավորեն, տեղ-տեղ կարող եմ լինել երեխայի նման փոքր երեխաների հետ աշխատելիս, եթե հանկարծ պահեր լինեն, որ երեխան լացի, միգուցե նաև նրա հետ միասին լացեմ, տարբերը։ Ինձ հուզում է այսօր իմ հայրենիքիս հարցերը, չեմ լեկել իմ հայրենիքը, այլ ուղակի ժամանակավոր երեպի եկել եմ աղջկաս օգտակար լինելու, օգնելու և իմ մասնագիտությունս նաև երեխայիս ավելին տալու, Երկար տարիներ շատ-շատ երեխաների եմ կրթել և իրենց կյանքի ճանապարհն եմ տվել նրանց, հասկացա, որ ժամանակն է, որ այսօր կարողանամ իմ զավակիս կողքին լինել, նաև համարեցի իմ առաքելությունս փյուրքում, ուրեմն ապրող մնացած հայ զավակներին ուսուցանել, կրթել գլոբալ ճիշտ և կիրթ պրոֆեսիոնալ պարարվեստով։ Ամեն մարդ իր հնարավորությունների սահմանում, միգուցե իր գիտելիքների շրջանակներում փորձում է սովորեցնել և պահպանել հայ մշակույթը, հատկապես պարարվեստի մասին եմ խոսում, երեխաները հայ են մնում, երեխաները հայկական երաժշտություն են լսում, հայեցի են մտածում, խոսում են հայերեն, սիրում են հայկական ոգին, մթնոլորտն է լինում, շատ ճիշտ։ Երեխան պետք է պարտադիր իմանա ինչ երաժշտության ներքո է պարում։ Պարտադիր պետք է իմանա, ով է Արամ Խաչատուրյանը, պետք է իմանա նրա արմատները, թե ինչու Արամ Խաչատուրյանը այդպիսի հզոր բալետներ բեմադրեց։ Այն ժամանակահատվածը, որ ունենում են երեխաները մեզ հետ շփվելիս Խարակտերպարային ստուդիոյում, հատվածն է, որ հանգստանում են, ջուր են խմում կամ մի պահ, որոշում են, որ այդ պահը ռացիոնալ օգտագործենք։ Պատմենք երեխաներին կոմպոզիտորների մասին, պատմենք նրանց ստեղծագործական հնարավորությունների մասին, իմանանով էր Ավետ Տերտերյանը, և որ ինչ-որ մի տեղ նրանք լսեն այդ երաժշտությունը, հասկանան, որ նրանք էլ հայ էին, իրենք էլ հայ են։ Ես կարծում եմ, որ հայապահպան, մշակույթապահպան գործունեությունը, դա պահպանել այն, ինչ որ ստեղծել ես, և դրա վրա պարբերաբար ավելացնես, հինը պահպանելով նորը կառուցես, դա նաև մշակույթին է վերաբերվում, հայը միշտ իր և ձեռագրերը և իր մշակույթով պահպանել է և հաղթել է միշտ, այդպես էլ մենք կարծում եմ կծավալենք մեր մշակութային գործունեությունը։ Որքան էլ մեզ նեղության մեջ փորձեն դնել, միևնույն է մենք մեր ուժը մեր գաղափարներն են, մեր ուժը մեր մտածողությունն է, մեր ուժը մեր մշակույթն է, մեր ուժը մեր պետք է լինի միասնությունը, մեր ուժը պետք է լինի մեկս մյուսին հավատալը, մեկս մյուսին օգտակար լինելը, և մենք կլինենք ամենահզորը, կարծում եմ, որտեպ ոչ թե սա մեծամտության խնդիր է, որ հիմա ուզում եմ ասել, որտեպ մենք ամենահզոր կոմպոզիտորներն ունենք
Da, paste. Մենք ունենք հզոր նկարիչներ, մենք հզոր կառուցողներ, լեռնային մեր պարը Քոչարին ուսուսի տված միշտ պինդ լինենք, պետք է նաև որ երկրում էլ որ լինի մեր ապրելակերպով, մտածելակերպով միշտ զգանք մեր ուսերը մեկն մյուսին կպած. Վերջին կաթիլն էլ որ կյանքիս համար կարող եմ օգտակար լինել իմ հայրենիքին, ես դա կանեմ, որտեվ կարծում եմ ամեն մի հայ պարտավոր է ապրել և արարել կիսով կես իր հայրենիքի համար. Շատ խրատներ ունեմ, որտեվ մարդը առաջին իր կրթությունը ստանում է իր իսկ ընտանիքում, տեսապատկեր եկավ աչքերիս առաջ իմ հորս այն խրատը, հայրս Վահագնի Արցանը, որ կա Կարլեն Նուրիջանյանի, ինքը բնորդն է եղել այդ վիշապաքաղ, որ օծին խեղտում է, միշտ այդ Արցանը մեր տանը փոքրիկ հատվածով դրված է, ամեն անգամ ցույց էր տալիս ինձ եւ եղբայրս եւ ասում էր, տեսնում եք Վահագնի ուժը, ինչպես է հաղթում օծին եւ բազուկների ուժը, այնտեղ Արցանի մեջ շատ նկատելի այդ Վահագնի ուժը եւ կերպարը, այսպես ուժեղ պետք է լինեք կյանքում, միշտ ասում էր, երբեք հետ չնահանջեք, նայեք միշտ առաջ եւ գտեք միշտ լուծումներ ձեր կյանքը եւ հասարակության կյանքը բարելավելու համար։ Մենք էլ հորս խորհրդով փորձում ենք ուժեղ լինել ամեն պարագայում, որ մնանք ուժեղ հայ.